ես համամիտ չեմ այդ արտահայտության հետ, որ բանակից խուսափում են։ Բանակից չեն խուսափում, ուղղակի ծնողները եւս մեկ անգամ ուզում են համոզվել, քանի որ կա վստահության քվեն հանձնաժողովի աշխատանքների հետ կապված, ծնողները եւս մեկ անգամ փորձում են լիարժեք համոզվել, որ ես տղաների առողջական վիճակը համապատասխանում է իրականությանը, որ պիտանին զորակոչի։ Ես հորդորում եմ իմ ծնողներին, որ հանձնաժողովի աշխատանքով չի սահմանափակվում, եթե նույնիսկ զորակոչվում են, մենք պատրաստ ենք նորից աջակցելու, եթե կունենան առողջական խնդիրներ, մենք նորից 2 տարվա ընթացքում պատրաստ ենք տվյալ զինծառայողին, հոսպիտալացնել, հետազոտել եւ ծնողի, եթե չի կարողացել ֆինանսապես վիճակի չի տղային բուժման տանել, մենք հնարավորություն կստանձնենք, որ ինքը անվճար բուժվի հոսպիտալներում։ Բանակում բազմիցս դեպքեր են տեղի ունենում, ինչով մարդկանց մոտ տարակուսելու մտավախությունների առիթ է, հա։ Ցանկացած մոր համար տեսնելով բանակում կատարված դեպքերը, հակառակորդի գնդակից կլինի, թե հրազենի վնասվածքից կլինի, թե հիվանդության տեսակետից մահացածության դեպքերը, մենք այս տարի ունենք ոչ թե աճ, այլ մենք զոհերի քանակով անցած տարի ավելի շատ էր, քան թե այս տարի։ Մենք հասնենք նրան, որ ծնողների տրամադրվածություն, ցանկացած մայր զորակոչը տեսնելով, որ մեկի կողքի արևան տղայի դին են բերել, ինքը կսկսի մտահոգվել եւ վախենալ։ Այդ վախի զգացումը կա նույնիսկ Տիկին Մարգարիտայի մոտ։ Քանզի խրամանտում, դիրքերում տեսնելով մեր զինվորների հոգեբանությունը, որ բարձր մակարդակի վրա է, բայց մեր հասարակության միջնորդությունը պետք է լինի։ Պետք է ծնողը հենց տեղից տրամադրված ուղարկի, խուճապը չպետք է լինի։ Եթե 18 տարի պահում ենք, 18 տարի տալիս է ծնողը չի ստանում, մեզ սաղս մտահոգում է, մի բան, մենք քիչ ենք։ Դրանով էլ ծնողի վախի զգացումը կա։ Ես գնահատում եմ մեր ծնողներին, որ տարբեր ացաններ, տարբեր դռներ են թաքվում, որ իրենց տղաները առողջական վիճակը բարելավի, նոր զորակոչվեն։ Ինչով է պայմանավորում բանակում այդ կանադրային հարաբերությունների խախտումը, սպասին, որ հարաբերություններում սպայի կողմից զինվորի ճնշումը, հա, ճնշելու մեխանիզմները, այ խոսում եք զինվորների հետ, ի վերջո ինչպես պիտի վերջ տրվեն այս պանություններին, ինքնասպանություններին բանակում։ Որմս բացարձակ ես հայտարարում ենք, որ ես նման զինծառայող չունեմ, որ ինքնասպանություն գործած ընկամ վերջի ձեր արձատրման, չկա զինվոր, որ ինքնասպանություն է գործը։ Կա ոչ կանոնադրական հարաբերություններ, կա զենքի չիմացության պատճառով զոհեր, բայց չկա ինքնասպան զինծառայողներ։ Ով կապացուցի 20 տարիների փորձը, որ մենք զինծառայող ունենք, որ ինքնասպան ա եղել, ես ինքս դեմ եմ նման արտահայտության։ Ոչ, բանակում եթե 18 տարի հայրական օջախում ենք, ինքնասպան չի դառել, ուրմս դրդապատճառ կա, եթե եղել ա, բայց մենք նման զինվորներ չունենք։ Այ ես մեջ բերում կարող եմ անել 9-րդ պաշտպանականի դեպքը վերջի դեպքերի հետ կապված։ Երբ որ նայում ես զինվորի հոգեբանությունը, զինվորի աչքերի թաղիծը, երբ որ իրանք տեսնում են, որ Տիկին Մարգարիտան թեկուս հակառակորդի գնդակի տակ իրենց կողքին է, դու տեսնում ես նրանց հոգեբանություն, որ ասում են՝ «Իմ բալեք, ես խնդրում եմ բերեք հերթափոխը, փոխենք, դուք մի բարձացեք, ոչ մենք չենք վախենում, մենք բարձանում ենք»։ Ես ակնկալում եմ, որ եթե համեմատություն եմ անում 98-2003 թվականներին, համեմատություն անելով ես տեսնում եմ զինվոր-զինվոր հարաբերություններում, զինվոր սպա հարաբերություններում դրական դինամիկա։ Դա է վառ ապացույցը մեր զոհերի քանակի նվազեցմանը։ Իսկ երբ որ կա բիրտբարքեր, կա քաղաքացիական կյանքում էլ բիրտբարքը, եթե մի տղա ամբողջ կյանքը 16 տարի ծնող չի տեսել, ծնող չի իմացել, ինչ ազգացողություն է, այսօր զորամասում ընտանիքի երեխայի հետ ծառայում է, մենք հասնում ենք նրան, որ նայլա մեր բալեն, ես որ ասում եմ, բալես, ես էլ քո մաման եմ, ես էլ քո հետ 2 տարի ծառայում եմ, հոգեբանությունը ավելի է բարձրանում։ Ես հորդորում եմ մեր մայրերին, որ ցանկացած պայի, ցանկացած հարցով ես պատրաստ եմ, իմը պետական պաշտոնյա չեմ, և ես իմ տղայի երդումն եմ իրականացնում, որ պայքարեմ, որ ինձ նման մայրերի քանակը չավելանա։ Փաստացի դուք արձանագրում եք, որ մենք բանակում չունենք ինքնասպանության դեպքեր, դրանք սպանություններ են, մեծ հաշվ։
Ես իրական պատկերը մենք բանակում չունենք ինքնասպանության վարկած, ցանկացած ինձ առայող չի կարող ինքնասպան լինել, եթե 18 տարեկան հասակում, ընտանիքում ինք ինքնասպան չի եղել, ապա բանակում չէր կարա լինել, որովհետև մենք ինչքան էլ վանանենք, մենք ունենք հզոր բանակ, կայացած բանակ, ինքնասպանության վարկածը պետք է հանեն այդ խորանը մեր բանակի, զենքի կանոնները չտիրապետելը դա մի հասկացողությունը, իսկ ինքնասպանության վարկածը մեկ այլ հասկացողությունը, մենք իրավունք չունենք թեկուզ պաշտպանության նախարարության վարկածնել, որ ինքնասպանություն վարկածը առաջ բերելու, քանզի զենքի կանոնների խախտումը դա չի նշանակում, որ տվյալ զինծառայողը ինքնասպան է եղել։ Տիկին Խաչատրյան, հետևում եք ցանկացած սպանության, ինքնասպանության վարկածին, որ տալիս է հաղորդագրություն պաշտպանության նախարարությունը, և փորձում եք հետևողական լինել, թե դրանք ինչ ելք են ունենում։ Այո, փորձում եմ հանդիպումները քննչական վարչության պետի հետ, ռազմական ոստիկանության պետի հետ, և ինքս միանշանակ տալիս եմ հայտարարություն, եթե նայել եք մեր Facebook-յան էջում, տալիս ենք, որ ևս մեկ մամա բալա կանչեց, բայց ինքնասպանություն բառը երբևիցե ես չեմ օգտագործում, մոր համար չկա ինքնասպանություն հասկացողությունը, և բանակում չունենք ինքնասպանություն, ես բացարձակ հայտարարում եմ, երբևիցե մեր բանակում չի եղել ինքնասպանության վարկածը։